տեսնենք։ Երեխեք ինչ պատմում, կեսօրից տանը կլինեմ, արդեն հարցախեղտ կանեք։ Աչքից դու լավ հանգստացել ես, թե հակառակը։ Ինչ-որ Ռումինուհի մեր Վարոին նեղացրել է, հա։ Վարո էսով է։ Փաստորեն դու տարիքային տարբերությունն ես գնահատում կին-տղամարդ հարաբերություններում։ Երեխեք, ես ես կնոջը չեմ ճանաչում, առաջին անգամ եմ տեսնում։ Դե լավ էլ մի։ Անի դուրս գանք չխանգարենք։ Ոչ եք ցնդել, ինչ խանգարել ես հյուրանոցի մակրոին է, երևի։ I'm not hotel mate. Հենա Վարոն դուրս եկավ։ Դու ճիշտ էիր։ Անպիտանը, գոնե ասի կապերից է, կամ ֆիլտր է, կամ էս ինչ դուք եք մտածում։ Անի, եթե մենք էլ պետքա գնանք օդանավակայան, գնանք պատրաստվենք։ Առավոտ 10-ին իջնում եմ, 9-ի կողմերը ես քեզ կզանգեմ։ Պաստորեն երազ էր։ Բարև ձեզ։ Խնդրում եմ նայել տեսախցիկին։ Այո։ Բացեք աչքերը, նայեք տեսախցիկին ու մի ճոճվեք, պարոն Արյան։ Խնդրում եմ նայել տեսախցիկին։ Հավանական թեկնածուն ես եմ այստեղ վատանալու։ Եթե Վարոն մի քիչ էլ ուշանա, ինձ թվում է ես քեզ հետ կմրցակցեմ վատանալու պահով։ Համոլ արա առանց խցանումների քաղաք կհասնեինք էլի։ Բայց հաստատ Խուխարեստի ռեյսնի չելա։ Հա, նոր հայտարարեցին, չլսեցի՞ր։ Այս օդանավակայանների հայտարարությունների տեքստերը երևի բժիշկների ձեռագրով են գրում։ Ոչ մի բան չես հասկանում ինչ են ասում։ Երեխեք, ճանաչում եք ես տղում։ Ձեր ինչ գործն է։ Դուք ով եք ու ինչ եք փնտրում Վարոին։ Սա հաստատ Վարոյի սարքած պրանկն է։ Հա, հաստատ։ Թե չէ իրենց որտեղից Վարոյի նկարը։ Ես ասա կսկսեմ իր։ Լավ է, հագնվեք, իջեցրեք, մի խոսքով հավաքվեք։ Սարսափելի ոչ մի բան չկա, բայց պետք է 24 ժամ մնաք մեզ մոտ վերահսկողության տակ։ Բայց ձայնն ու պատկերը չեմ բռնում, եթե բան չկա, ինչի պետք է 24 ժամ մնամ հիվանդանոցում։ Կարգն է այդպեսին։ 24 ժամ հիվանդանոցում մնալ արդեն շատ սարսափելի բան է։ Նայեք, ինձ սպասողներ կան, կարող զանգերիցս դատեք։ Հիմա անունն է զանգում, քիչ հետո Սոնան կզանգի։ Ուրախ եմ, որ պոպուլյար եք կանանց շրջանում, բայց ես չեմ կարող կարգը խախտել։ Իսկ եթե կարգը խախտենք,
հաղթեր միջոցով։ Ես կաշառք չեմ վերցնում։ Մեծ մաղարի չէ, օքեյ։ Խնդրում եմ այսօր տնից դուրս չեկաք, լավ։ Իմ զանգն էլ անջատեց։ Լավ, մենք քեզ պրանկ ցույց կտանք, Վարո տղա։ Աղջիկները գնացին, մենք գնում ենք հետևներից։ Մի հատ արի գնանք տուն փոխվեմ, նոր գնանք։ Մի հատ սա բացակ, հա։ Լավ է կա։ Իմանայի այսքան շուտ ես գալու։ Տոլման շուտ կեփեի։ Դե ես էլ չգիտեի, որ ցեն շուտ եմ գալու։ Ինչպես չգիտեիր։ Միամիտ է ստացվենք գալը։ Դե հա, ոնց որ սամոլյոտը շուտ լցվեց, մենք էլ շուտ շարժվեցինք։ Տատեց։ Իդե, սամալյոտ չի։ Նա տիր։ Ինքնատիր։ Հոփ, չանեք ստեղ անտեղ։ Կանեցնեմ, ասում եմ կանեցնեմ, հա, սնունդ, կոֆե, խաշվար նորից գից եմ մտնում։ Այս երկու աղջիկը որ կանգ առում իջան ձյաց։ Շուկա, Ձեր ես առնում ձյաց։ բա ես ինչ իմանամ, ով են, որ կան գարում իջան, ինձ իջնողները հետաքրքիր չեն, նստողներն են հետաքրքիր։ Նկատեցի, որ երկնքում արդեն լավ չէի, թարսի պես ժամերը չի անցնում։ Ու սենց հիմա մտածում եմ, նյուժելի ես պիտի… Միթե ես պիտի օթում մեռնեմ։ Տեսնես, որ օդում մահանում են։ Հոգին ավելի շուտ վերևա բարձրանում, թե ներքև այջնում։ Այ, լավ աղջիկներ։ Վարուն հոգնած է, ճանապարհ է եկել։ Թողնեք թող հանգստանա, լավ։ Մարգարիտը Եղիշևնան ճիշտ է։ Ճիշտ է։ Սխալներով գրելը հասկացա։ Բայց ձեր հայերենի ուսուցիչը սխալներով խոսել է սովորեցնում։ Դե, շարժվեցինք։ Դե գնա պարկի հանգստացի, վաղը գլուխդ կտանենք։
Ստեսյոն։ Հաջողություն, աղջիկներ։ Երկու կնոջ միջավայրում երբեք ցույց չտաս, որ մի կնոջը գերադասում ես մյուսից, անկախ նրանից այդ կինը քո սիրելին է թե ոչ։ Կարծում ես նկատեցին։ Եթե ես նկատեցի, ուրեմն բոլորն էլ նկատեցին։ Պակա։ Հասնեմ կգրեմ, հա։ Քեզ քանի անգամ պիտի ասեմ Վարոյի տուն չգաս։ Իսկ ես քեզ քանի անգամ պիտի ասեմ, որ մեր միջև ոչինչ չկա։ Մենք ուղղակի ընկերներ ենք։ Բառերը մի կարճացրու։ Ընկերուհիներ։ Մի հատ նորմալ խոսա, հա, Ալիկ։ Ես ոնց հասկացա նորմալ խոսքը արժեք չունի։ Նստի մեքենան։ Մամա հետ խոսացել ես։ Խոսել ես։ Այո։ Մայրիկիդ հետ ավելի հաճախ եմ խոսում, քան հայրիկիդ։ Կարծես Աննան է իմ զավակը, ոչ թե Արտոն։ Ոնց է մաման։ Ոչ։ Տատինյա այդ տոլմա երբ կլինի, սովից մեռա արդեն։ Մինչև լոգան կընդունես և սափրվես, տոլման կլինի։ Իսկ ձեր դնդուկ գլուխներում միտ սակեց, որ որոնումները վերսկսեք այն խաչմերուկից, որտեղ ավտոբուսն անցավ, իսկ դուք մնացիք։ Հա? Դե դուք կորսել եք ոչ թե աղջկան, այլ Վարոյիդ վրա դուրս գալու հեճքը։ Զանգեք Սամոյին, ասեք թող շուտ լույսի արագությամբ գա։ Երկը եթե գիտի, ինչ բան է լույսի արագությունը։ Ոչինչ չես տեսնում, եթե այդպես, էլ ինչու ես դու ապրում, էլ ինչու ես ինձ բատանուշ, այդպես դաժան դու տանջում, գիտեմ։ Լսում եմ։ Շեֆը քեզ ա ուզում։ Հասկացա։ Շեֆը ասեց լույսի արագությամբ։ Բարև ձեզ։ Երևան քաղաքի բարեկային ծառայության առաջի գումարտակի առաջին վաշտի կրտսեր Պարեկ Սահակյան։ Խնդրում եմ ներկայացրեք ձեր փաստաթղթերը։ Խնդրեմ։ Ես ուղղակի շտապում եմ հիվանդանոց եմ գնում, լույսի արագությամբ եմ գնում։ Խնդրում եմ ոչ կարմիր լույսի արագությամբ։ Ախորպես, բաց թող գնամ, շտապա։ Ինչքան շատ հարցեր տակ, այդքան ուշ կարձանագրեմ, ինչքան ուշ արձանագրեմ, այդքան ուշ կհասնեք։ Բարի ճանապարհ։ Բարի ճանապարհ թողեցի։
Ուզում եմ ճիշտ հասկանաս։ Ես տեսա, որ Սոնային ավելի երկար փաթաթված մնացիր, քան ինձ։ Լավ Էլիան, քեզ էլ պիտի նույնը բացատրեմ։ Ախր Սոնան իմ ընկերն է, նենց ոնց որ դու։ Ուղղակի երկու աղջկա մոտ ցույց մի տուր, որ մեկը մյուսից կարևոր է քո համար։ Լավ։ Ես դու երբ դառար տատի։ Ինչ կապ ունի տատի դառնալը։ Շատ անմիջական, բայց հիմա adekvat չեմ ես քննարկման համար։ Դավայ վաղը քննարկենք։ Վարո։ Նույն ինքը Վարազատ Արյան։ Սովորում է պետհամալսարանի կենսաքիմիայի ֆակուլտետում։ Երեկայի կռումինայից ու այդ տղեն ինձ պետք է։ Սաղ թե մեռած։ Իհարկե կենտանի ու շատ արագ։ Հասկացա, իսկ որտեղ ապրում ես տղան։ Ամենաբարձրը դուք եք ծիծաղում։ Ու սրանց պատճառով որ հետքը կորցրել է։ Լրիվ հասկացա։ Ոչ մի բան չհասկացար, Սամո։ Ասում եմ այդ Վարոն ինձ շատ արագ է պետք։ Հա, այս գործը շատ գաղտնի գործ է, ու ինչքան քիչ մարդ իմանա, այնքան ավելի լավ։ Այդ տղու հետ հիմա անհասկանալի բաներ է կատարվում, որի պատասխանը ինքը չունի, բայց շուտով կունենա։ Իրա միջոցով ինձ բան են ուղարկել Ռումինայից, որի մասին ինքը չգիտի ու չի էլ իմանա։ Գնա Սամո, շտապ գտի Վարո Արյանին ու բեր ինձ մոտ։